Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ազգային ժողովի 2023 թվականի գործունեության շրջանակներում մենք առաջին անգամ ենք հանդիպում այս ձևաչափով եւ բավականին բարդ ռազմաքաղաքական իրավիճակում ենք հանդիպում եւ այս ամենը հնարավորություն է տալիս առաջին հերթին կարճ անդրադարձ կատարելու նախորդ տարվա Հայաստանի Հանրապետության գործունեությանը ստեղծված իրավիճակին եւ նաեւ կանխատեսելու 2023 թվականի այն բոլոր զարգացումներին, որոնք որ լինելու են Հայաստանի եւ Արցախի շուրջը։ 2022 թվականը բավականին բարդ տարի էր եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շուրջը օղակը էլ ավելի էր սեղմվում թուրք-ադրբեջանական տանդեմի համապատասխան գործողություններով Ադրբեջանի եւ Թուրքիայի համատեղ գործունեության շրջանակներում շարունակվել են ճնշումները եւ նաեւ ռազմական գործողությունները սադրանքները ոչ միայն Արցախի այլ նաեւ Հայաստանի Հանրապետության սահմաններին եւ սեպտեմբերի 13-ի 14-ի գործողությունները այն վառ վկայությունն են, որ Ադրբեջանը եւ Թուրքիան նպատակ չունեն խաղաղ համակեցությամբ ապրելու հայ ժողովրդի հետ եւ շարունակել են իրենց հանցագործ գործունեությունը նվաճելով Հայաստանի Հանրապետության սահմանի մի քանի դիրքեր, բնակավայրեր եւ նաեւ պատճառելով կորուստներ, զոհեր Հայաստանի Հանրապետության զինված ուժերին եւ փառք Աստծո, որ զինված ուժերի որոշ ստորաբաժանումների հրամանատարներ եւ զինվորներ իրենց հերոսական գործողությամբ թեկուս այսօրվա նվազ պայմաններում կարողացել են իրենց առջև դրված խնդիրները որոշ հատվածներում իրականացնել։ Եվ այս ամենի պատճառը ոչ միայն արտաքին սպառնալիքներն են, որովհետև Հայաստանի Հանրապետության շուրջը անվտանգային միջավայրը չափազանց փխրուն է, այլ նաև գոյություն ունեցող ներքին ամենակարևոր սպառնալիքը դա Հայաստանի Հանրապետության իշխանությունների իրավիճակին, ռազմաքաղաքական իրադրությանը ոչ ադեկվատ որոշումներ ընդունելը եւ անվտանգության խնդիրների շուրջը համապատասխան միջոցառումներ իրականացնելն է։ Կարծում եմ, որ 2022 թվականին գոնե ընդդիմության կողմից նախաձեռնված դիմադրության շարժումը որոշակի չափով ապահովել է պայքարի ոգին, գեներացրել է այն մարդկանց պատրաստակամությունը պայքարելու եւ Հայաստանի եւ Արցախի համար եւ նաեւ զսպել է որոշ գործողություններ, որոնք որ այս իշխանությունները կիրականացնեին։ Ամենավերջին ցավալի խնդիրը, որ բավականին լուրջ ազդեցություն է ունեցել մեր ժողովրդի վրա, դա Արցախի Հանրապետության շրջափակումն է, Լացինի Միջանսկի փակելն է։ Դրանով Ադրբեջանի ղեկավարությունը փորձում է եւս մեկ անգամ, եւս մեկ օղակ սեղմել մեր շուրջը գոյություն ունեցող տարբեր մարտահրավերները եւ իհարկե ամենակարևոր խնդիրը դա Արցախի Հանրապետության եւ Արցախի ժողովրդի հայաթափումն է, զրկելն է իր իսկ պատմական տարածքում ապրելու եւ անվտանգ կայուն զարգացումը իրենց ապահովելու իրավունքը։ 2023 թվականը այդ առումով բավականին բարդ տարի է լինելու եւ եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները ոչ ադեկվատ որոշումներ ընդունեն, հաշվի չառնեն այն գերակայությունները, որոնք որ կան արտաքին հարաբերություններում, անվտանգության համակարգում, ապա ավելի բարդ է լինելու իրավիճակը։ Այսօր մենք տեղեկություն ստացանք, որ զինված ուժերում արտակարգ դեպք է տեղի ունեցել, շատ ցավալի դեպք, եւ այդ ցավալի դեպքի կարծում եմ պատասխանատունները հակահրդեհային պատրաստության համար համապատասխան աշխատանքներ
կանխարգելիչ միջոցառումներ իրականացնող պատասխանատունները, ընդ որում նաև բարձրաստիճան պատասխանատունները պետք է պատասխան տան։ Կրկնում եմ, ցավալի դեպք է, որովհետև եթե մենք ունենում ենք զոհեր եւ կորուստներ մարտական գործողությունների ժամանակ, հայրենիքի պաշտպանության ժամանակ, դա որևիցե կերպ ընկալելի է եւ գտնում ենք, որ առանց անznazohutyan առանց հերոսների չի կարելի պաշտպանել մեր հայրենիքը, ապա խաղաղ պայմաններում, հարաբերական խաղաղ պայմաններում ոչ մարտական գործողությունների ժամանակ այդպիսի կորուստները ունենալը մեր ժողովրդի համար անընդունելի։ Այսքանը որպես նախաբան, հիմա պատրաստ եմ պատասխանելու ձեր հարցերին։ Խնդրեմ, անցնենք հարցերին, Սիվիկ եմ, խնդրեմ։ Պարոն Օհանյան, երեք հայտին դարձավ, որ Արցախի եւ Ադրբեջանի իշխանությունների հա միջև հանդիպում է տեղի ունեցել, որին Վոլկովն է նաեւ մասնակցել։ Դուք տեղեկություն ունեք, թե հայկական կոմից ով է մասնակցել բանակցությունների եւ ինչ արդյունք եւ ինչ են խոսել, ինչ են պահանջել Արցախից։ Նաեւ Լավրովի այդ վստահությունը կամ հույսը, որ արագ կբացվի ճանապարհը, ձեր կարծիքով ինչով է պայմանավորված, ու արդյոք այս միջազգային հանրության այս վերջին երկու օրվա ընթացքում այս ակտիվությունը նշան է, որ մի հարցի շուրջ է, ու նշան է, որ ճանապարհը փակ մնալը այլևս չի հանդուրժվի միջազգային հանրության կողմից, եւ թե հեսա հերթական ուղակի հերթապահ հայտարարություն են միջազգային հանրության կոչվածի կողմից։ Շնորհակալ եմ։ Դուք ասացիք, ինչ է տեղի ունեցել, ինչ են պահանջել Արցախից, ինչ բանակցություն, ադրբեջանցիները։ Ադրբեջան, որովհետեւ չասացիք ադրբեջանցիները։ Այդ լավ, դիպա պետք է պահանջեր։ Դա նախ եւ առաջ ասեմ, որ ցավալի երևույթ է, եւ այս ամենը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության պահանջների խախտում է ադրբեջանցիների կողմից, եւ այդ խախտումը ակնհայտ է եւ երևում է, Ադրբեջանը շարունակելու է իր ճնշումները, պարտադրական գործողությունները եւ Հայաստանի եւ Արցախի ժողովրդի շուրջը ակնհայտ նպատակ ունենալով Արցախը հայաթափելու, բայց այս պայմաններում Ադրբեջանի ղեկավարությունը նաև համապատասխան ազդեցություն է փորձում ունենալ Հայաստանի Հանրապետության ղեկավարության, ինչպես մենք գիտենք, Արցախում, բացի Արցախից, նաև Սյունիքում համապատասխան միջանցքի տրամաբանությամբ գործողություններ ծավալելու շրջանակներում։ Հայաստանի Հանրապետության այսօրվա ղեկավարությունը ասում է, որ դրա պատասխանատունները Ռուսաստանն են եւ Ադրբեջանն են, բայց չհիշեցնելով մեր ժողովրդին, որ այդ փաստաթղթի տակ ստորագրել է նաև Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, եւ ակնհայտ է, որ եթե դու ստորագրել ես այդ փաստաթղթի տակ, եւ որոշակի պատասխանատվություն նաեւ դու պետք է զգաս, որովհետեւ ի վերջո հայ ժողովրդի նորագույն պատմության ընթացքում Արցախը, արցախյան շարժումը, արցախյան մարտական գործողությունները, ազատագրական գործողությունները նաև հիմք են հանդիսացել Հայաստանի Հանրապետության անկախ գործունեության եւ Հայաստանի Հանրապետության ու Արցախի համատեղ զարգացման։ Այսօր Արցախը հայտնվել է մի այնպիսի իրավիճակում, որ այդ անկլավային վիճակը միանշանակ թույլ է տալիս, որպեսզի Արցախի ղեկավարությունը որոշակի չափով տեղային պայմաններում համապատասխան ուրեմն հարաբերություններ ունենան Ադրբեջանի իշխանությունների հետ, Ադրբեջանի տեղական ղեկավարների հետ։ Թե ինչ են հանդիպել, ինչ են պայմանավորվել, ես տեղեկություններ չունեմ, բայց կարող եմ ասել հետևյալը, որ միջազգային հանրությունը, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունը, Մինսկի խմբի համանախագահ բոլոր երկրները պետք է իրենց ջանքերը գործադրեն ազդելու Ադրբեջանի իշխանությունների վրա, ճանապարհը բացելու եւ այդ հումանիտար շատ ցավալի իրավիճակը հանգուցալուծելու համար։
Փաստը նաև որ Արցախի ժողովուրդը իրիսկ պատմական տարածքում ապրելու իրավունք ունի, անվտանգ եւ կայուն զարգացման իրավունք ունի, փաստը նաև որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այսօր վախենում են ասել, որ տարիներ առաջ խորհրդային միության փլուզումից փլուզման պայմաններում, փլուզմանը զուգընթաց խորհրդային միության օրենքների համաձայն Արցախը ինքնորոշվել է նույն ժամանակահատվածում, նույն պայմաններում, այնպես ինչպես Հայաստանը, այնպես նաև ինչպես Ադրբեջանը, եւ այս իրավիճակում Արցախի հարցի որոշման ուղին միանշանակ ինքնորոշումն է, միանշանակ անկախ Արցախի Հանրապետություն ունենալն է, որովհետեւ եթե հարևանները ուզում են խաղաղ պայմաններում ապրել, ապա նրանք պետք է պատրաստական լինեն խաղաղ համակեցությամբ հարևանություն անել, իսկ Ադրբեջանի ղեկավարության, թուրք-ադրբեջանական տանդեմի գործողությունները չեն խոսում նրա մասին. Նրանց ռետորաբանությունը, նրանց գործնական քայլերը, սադրանքները, մարտական գործողությունները, այս նույն շրջապատումը նշանակում է, որ խաղաղության օրակարգը կեղծ է, իսկ Հայաստանի Հանրապետության իշխանությունները կուրորեն գնում եւ մտնում են այդ կեղծ օրակարգի մեջ, նույնիսկ վախենալով ասել, որ Արցախը ինքնորոշվել է տարիներ առաջ եւ Արցախը այս պայմաններում Ադրբեջանի կազմում ապրելու որևիցե մի հնարավորություն չունի եւ չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Շնորհակալություն։ Նյու Արմենիա, Մանյա Պողոսյան, պան Օհանյան, ձեր թիմակիցները հայտարարում են, որ Լաչինի միջանցքը հնարավոր է բացվի դիվանագիտական ճանապարով, այս ուղղությամբ ինչ է անում ձեր խմբակցությունը, ինչ քայլեր եք ձեռնարկում դիվանագիտական ճանապարով այս հարցը լուծելու ուղղությամբ, ձեր խորհրդարանական խողովակները ինչպես է օգտագործում այս հարցում։ Ակնհայտ է, որ անվտանգային խնդիրներ են առաջին հերթին եւ երկրորդ նաեւ հումանիտար խնդիրներ են։ Յուրաքանչյուր երկիր իր անվտանգությունն ապահովում է ձևավորելով համապատասխան երաշխիքներ։ Տարբերությունը մեր եւ այսօրվա իշխանությունների այդ առումով կայանում է նրանում, որ երաշխիքները ռեալ պետք է լինեն։ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները նույնիսկ իրենց ծրագրերում նշում են, որ անվտանգության երաշխիքը դա խաղաղությունն է։ Խաղաղությունը երբևիցե չի կարող անվտանգության երաշխիք լինել։ Խաղաղությունը ազգային անվտանգության ռազմավարության հիմնարար արժեք է։ Երաշխիքների համադրմամբ, օգտագործմամբ ձևավորված արդյունք։ Իսկ այդ երաշխիքները կարելի է դասել երկու ուղղությամբ, երկու հարթակում ձևավորել։ Առաջինը ազգային երաշխիքներ, ազգային երաշխիքները դա մեր միասնությունն է, մեր անվտանգության համակարգի համապատասխան ուժերն են, հայկական բանակն է, մեր տնտեսությունը եւ նաեւ հայ ժողովրդի յուրաքանչյուր մասնիկի, յուրաքանչյուր հատվածի պատրաստակամությունը համատեղ ջանքերով դիմադրելու բոլոր այդ խնդիրներին, որոնք որ կան։ Այդ առումով այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է սոս հայտարարեն, այնինչ մենք արդեն երկար ժամանակ է քննարկում ենք, որպեսզի ձևավորվի համապատասխան այլընտրանքային ուրեմն շտաբ Արցախի ներկայացության շրջանակներում, եւ առաջին հերթին հումանիտար խնդիրներ իրականացնելու առումով մենք օգնենք Արցախի Հանրապետությանը, Արցախի ժողովրդին։ Երկրորդ երաշխիքը անկասկած միջազգային երաշխիքներն են, եւ այդ միջազգային երաշխիքները դա արտաքին քաղաքականությունն է, բանակցային այն բոլոր հնարքներն են, որ հայ ժողովուրդը պետք է օգտագործի ազդելու և միջազգային հանրության վրա, և Ադրբեջանի Հանրապետության, Ադրբեջանի ղեկավարության վրա, որոնք որ որոշակի քայլեր կիրականացնեն նաև այդ ապաշրջափակումը բացելու ուղղությամբ։ Ընդդիմությունը և մեր ֆրակցիան
Բոլոր հանդիպումների շրջանակներում, այդ թվում նաև այն հանդիպումներում, որտեղ որ մասնակցում են մեր ազգային ժողովի մնացած խմբակցությունները, բարձրաձայնում ենք այդ հարցերը, դա մեկ, երկրորդը, քիչ առաջ ես գրություններ եմ ստորագրել, ուրեմն միջազգային բոլոր կառույցների, բոլոր դեսպանատների, ընդ որում Մինսկի խմբի համանախագահության երկրների, ՄԱԿ-ի, միջազգային այլ կազմակերպությունների ղեկավարությանը, եւս մեկ անգամ շեշտելով այն իրողությունը, այն հումանիտար աղետալի վիճակը, որը ստեղծվել է Արցախում։ Բացի դրանից, անձամբ ես ամիջական կապի մեջ եմ ըստ անհրաժեշտության Արցախի իշխանությունների հետ եւ կարծում եմ, որ Արցախի իշխանությունները այսօր բացի ընթացիկ հարցեր լուծելուց փորձում են Արցախի ճակատագիրը, Արցախի ընդհանուր կայուն զարգացում անվտանգությունը դնել ծրագրային ռազմավարական հենքի վրա եւ այդ ռազմավարական խնդիրներն իրականացնելու համար ըստ անհրաժեշտության, որոնցից շատ մասեր, շատ ասենք պահեր, շատ խնդիրներ, մենք առանձին-առանձին զրույցների ժամանակ ենք բարձրաձայնում, մենք ամիջական կապի մեջ ենք, բացի դրանից նաև մեր ընդդիմության, մեր քաղաքական ուժերի ներկայացուցիչները նաև շատ-շատ հումանիտար խնդիրներ են փորձում լուծել Արցախի համար։ Սա այն հարցերի շրջանակն է, որը որ կարելի է բարձրաձայնել, նաև այլ խնդիրներ, այլ հարցեր, որոնք որ պետք չէ այստեղ բարձրաձայնել, ընդդիմությունը ամիջական կապի մեջ է Արցախի հետ, Արցախի ժողովրդի հետ եւ փորձում է իր հնարավորության շրջանակներում աջակցել։ Վերջին հարցը շատ կարճ, Հերմինե, խնդրեմ 24-րդ։ Տեղեկություն կար, որ Եվրամիության դիտորդական առաքելություն է Հայաստան գալու եւ երկու տարով է դա լինելու։ Երեկ Արարատ Միրզոյանը նշեց, որ միայն ուրախ են, եթե այդպիսի քննարկումներ կան, եւ երեկել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը նշել էր, որ իրենց առաջարկը առաքելության, որ գան Հայաստան մշտադիտարկում իրականացնեն, ուժի մեջ է։ Այս ինչ կարող ենք ասել, ինչ, այսինքն Հայաստանը նախընտրում է, որպեսզի Եվրոպական միության դիտորդական առաքելությունը Հայաստանում լինի։ Հայաստանը բոլոր ուղություններով պետք է աշխատի։ Եվրամիությունը մեր թշնամիները չեն, բայց Եվրամիությունը նաև այս տարածաշրջանում խնդիրներ ունեն մեր ռազմավարական գործընկերների դեմ, մեր հարևանների դեմ, ես նկատի ունեմ Ռուսաստանի Դաշնությունը, Իրանի Իսլամական Հանրապետությունը, եւ դիտորդական առաքելություններին կարծում եմ, որ դեմ չպետք է լինենք, եթե այս իշխանությունները կարողանում են այդ ուղությամբ համապատասխան աշխատանք տանել, բայց դիտորդական առաքելությունը միայն կարող է ֆիքսել որևիցե իրադրության փոփոխություն, ներկայացնել եվրոպական հարթակին, իսկ եվրոպական հարթակը այստեղ այլ միջոցներ կիրառելու հնարավորություններ չունի։ Մենք պետք է ամեն ինչ նայենք եւ իջնենք գետնի վրա, նայենք, թե ովքեր են այսօր մեր գործընկերները, ովքեր են խաղաղություն ապահովում Արցախի ժողովրդի համար, Արցախի հանրապետության համար, եւ ում զորքերն են, ում ստորաբաժանումներն են տեղակայված Հայաստանի հանրապետությունում, ում հետ մենք ռազմավարական գործընկերություն ունենք, եւ բացի դրանից ընդհանուր զորքերի օպերատիվ կիրառման, օպերատիվ պատրաստության, անվտանգության ապահովման խնդիրներ ունենք։ Դա Ռուսաստանի Դաշնությունն է, եւ ՀԱՊԿ-ի շրջանակներում, եթե մենք նաեւ համագործակցում ենք այլ երկրների հետ, մենք այդտեղ էլ ընտրում ենք հավելյալ հարթակ Ռուսաստանի Դաշնության հետ համապատասխան համագործակցություն իրականացնելու ուղղությամբ։ Այսօր մենք քաջ գիտակցում ենք, որ Արցախի ժողովրդի երաշխավորը Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերն են։ Եվ բացի դրանից նաև պաշտպանության բանակն է, Արցախի պաշտպանության բանակը, այստեղ մենք չպետք է մոռանանք, որ Արցախի պաշտպանության բանակը ստեղծվել է Արցախի ինքնորոշման սկզբնական փուլում, իրիսկ իրավունքները պաշտպանելու, իրիսկ ինքնապաշտպանությունը իրականացնելու
իրականացնելու համար եւ ադրբեջանի ղեկավարության այն խոսքը, այն հորդորները, որ պետք է դուրս հանել հայկական զորքերը Արցախից, անընդունելի է։ Արցախում կան հայկական զորքեր, բայց ոչ հայաստանյան։ Արցախում Արցախի հայկական զորքերն են եւ Արցախի պաշտպանության բանակը ստեղծվել է բացառապես Արցախի ներուժի հիման վրա։ Եվ նաև կա Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը։ Իհարկե մենք ջանքեր պետք է ներդնենք, որպեսզի խաղապահ ուժերը հնարավորություն ունենան իրենց պարտականությունները լիարժեք իրականացնենք, եւ դա խաղապահության մանդատի տրամադրումն է միջազգային հարթակում, եւ նրանց ուժերի մեծացումն է այն խնդիրների համահունչ, որ այսօր ստեղծվել է Արցախի շուրջը այդ անկլավային վիճակում, եւ ամենակարևոր խնդիրը, հաշվի առնելով այս իրավիճակը, Ադրբեջանի Հանրապետության թուրք-ադրբեջանական տանդեմի հեռահար նպատակները Արցախի շուրջը, Հայաստանի Հանրապետության շուրջը, անպայման ուժերի գեր լարմամբ միջազգային հարթակում պետք է աշխատանք տանել, որպեսզի խաղապահ ուժերի գործունեության ժամանակահատվածը 2-3 տարի հետո, երբ որ վերջանա, այն շարունակի, որովհետև եթե խաղապահները այնտեղ չլինեն եւ այսպիսի ճնշումներ լինեն Ադրբեջանի իշխանությունների կողմից Հայաստանի եւ Արցախի վրա եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների որոշումները, գործողությունները, նաեւ ինչու՞ չէ ռազմական գործողությունները ոչ ադեկվատ լինեն մեր շահերը պաշտպանելու համար, ապա Արցախը կանգնած է լինելու հայաթափման եզրին։ Կրկնում եմ, Արցախի ապագան ինքնորոշումն է, Արցախի Հանրապետության գոյությունն է իր պատմական տարածքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Thank you.